որևէ սուտ մեր հասցեին ես անպատասխան չեմ թողնելու։ Երկրորդ ու երրորդ նախագահների ճամբարներում կրկին լարված է։ Նախկինների հակամարտությունն այս անգամ էլ սրվել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանի խոսքերի պատճառով։ Սրբազանը դրվատել է Ռոբերտ Քոչարյանին, իսկ Սերժ Սարգսյանին որակել քաղաքական դաշտի կոլապսի հիմնական դերակատար։ Սերժ Սարգսյանի մոտեցում հետևյալն է, կամ ես կվերադառնամ իշխանության, կամ Նիկոլը կմնա։ Սա բացարձակ սուտ է, այն ժամանակ, երբ որ ես պայքարել եմ բոլոր փողոցային շարժումների ընթացքում, այն ժամանակ, երբ որ ես հալածվել եմ, երբ որ նիկոլական ամբողջ ապարատը պետական, օրինականություն եւ իրավականությունը ուրացած եւ մոռացած, մարդկային բոլոր գծերը հատած, մեծ բռնաճնշումների էր ենթարկում, Միքայել Աջապահյանը դեռ այդ ժամանակ Նիկոլի դագաղների հեղափոխություններ գովում եւ այդ հեղափոխությունը համարում էր իրական հաղթանակ։ Հանրապետական կուսակցության անդամ պատգամավոր Աննա Մկրտչյանը ուսումնասիրել ու համոզվել է, Միքայել Աջապահյանը հենց այնպես չի նման խոսքեր ասել։ Սերժ Սարգսյանի մասին նրա ու քոչարյանականների մտքերն ու մեղադրանքները համընկնում են։ Ռոբերտ Քոչարյանի աջակիցների հետ նույն էջերում է հայտնվում։ Ես կարծում դրանց համանմանություններն են եւ համընկնումներն են գոնե թե պատահական չեն։ Ես դրանց մեջ դիտավորություն եմ տեսնում, տա Աստված սխալվեմ եւ դրանք լինեն անզգուշության հետևանքով։ Ինչ օրոք եղել է խաղաղություն, եղել է արդյունավետ, այո, Գյումրիում եղել է արդյունավետ։ Եվ նաեւ Քոչարյանը տղամարդ ղեկավար է։ Սերժ Սարգսյանին ամենաշատը չեք սիրում։ Ես բացարձակապես, ես դες բան չկա, որ ես որևիցե մեկին չեմ։ Ամենաշատն եք քննադատում։ Այո, որովհետեւ ինքը հիմնական դերակատարն է այս ընդդիմության կոլապսի։ Ինքը հիմնական դերակատարն է։ Հիմա էլի հետո հանրապետականները հարձակվեն։ Արդեն այդ հանրապետականների հարձակումը խոսում է այդ մասին։ Գոռոզամտություն, չարություն, հպարտության հասնող մեծամտություն, դիվային էգոցենտրիզմ։ Երրորդ նախագահի թիմակից Արմեն Աշոտյանն այսպես է պատասխանել Միքայել Սրբազանին, նրան քարոզչական գործիք համարել իրենց քաղաքական հակառակորդների ձեռքին։ Սեփական անձի նկատմամբ հոգևոր խոնարհության փոխարեն դիվային էգոցենտրիզմով տառապող եւ քաղաքական կյանքում ակտիվացած Միքայել Սրբազանը չի էլ նկատում, թե ինչպես է դառնում երկրորդ նախագահի քարոզչական թիմի կողմից մեր դեմ անթաքույց կերպով օգտագործվող անձ։ Ինչի այնքան խորացել հպարտության, անբալդաբանության, մեծամտության, դիվային էգոցենտրիզմի մեջ, թե ինչի այդքան հուզվել ինքը կիմանա։ Քավլիցի եւ քավլիցի։ Ես այդ տեղյակել չեմ Քոչարյանի թիմը որն է, իրենց տեղյակ եմ այնքանով, որքանով որ հանրապետական են, առնչվում են Սերժ Սարգսյանի հետ։ Ոչ մեկի ճամփարում չեմ եղել, չեմ լինի։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Բարձրաստիճան հոգևորականը, որ երկրորդ ու երրորդ նախագահներին է համարում Բագրատ Սրբազանի շարժման տապալման պատճառը, Կարպիս Փաշոյանի հետ հարցազրույցում Քոչարյանի կառավարման տարիներն ամենաարդյունավետն է համարել։ Իրենք են վերցնել ընդդիմության դրոշակը եւ ձախողել են ողջ ընդդիմության պայքարը այս բոլոր տարիներին։ Երկրորդ նախագահի ճակատից պատգամավոր Ագնեսա Խամոյանն է այս վեճին խառնվել, հիշեցրել Աջապահյանի այս տարբեր դիրքորոշումներն ու հանրապետականների գրոհը էժան որակել։ Սրբազանն էլի հարցազրույց է տվել, գովել Քոչարյանի կառավարման տարիները, քննադատել Սերժ Սարգսյանին ու մի փոթորիկ համացանցում, էլ դավաճան, էլ քայլող անտեղյակություն, էլ Քոչարյանի վկատերտեր ու էլի բազմաթիվ պիտակավորումներ ու գնահատականներ։ Էժան, շատ էժան։ Քոչարյանականների խրատական ճառերին էլ է անդրադարձել Արմեն Աշոտյանը։ Սրբազանը մեր մասին ավելի վատ է արտահայտվում, քան իրենց, նրանք վերցնում են այդ հատվածները եւ ակտիվորեն շահագործում մեր դեմ։ Մենք ստիպված հակադարձում ենք, երբեմն հիպերռեակցիայով, քոչարյանական ալիքներով օրվա հերոս դարձած Սրբազանին։ Իսկ երկրորդի թիմակիցները կուսական անմեղություն արտահայտող դեմքերով սկսում են բարոյախրատական ճամարտակումներ անել։ Դառնացած են կբուժվեն, այսպես է արձագանքում իր խոսքերին հաջորդած փոթորկին Միքայել Սրբազանը։ Նախկինների կռիվը նոր չէ, ասում են նրանց նպատակը Հայաստանի փրկությունը չէ։ Իշխանատենչությունն է, իշխանության գալն է։